na patagune Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազություն փոխանցել հաղորդում անցագործության մասին կոնկրետ մասնագետներն են աշխատել եւ դա վերաբերվում է այս տարվա մարտի 18-ին Հայաստանի Հանրապետության վարչապետի պարտականությունը կատարող անձի Տաուշ այցելության իր հայտարարությունների եւ տրված գնահատականների վերաբերյալ։ Կարծում եմ, որից է մեկի համար գաղտնիքի, որ այնինչ այսօր կատարում է Տաուշում, իրականում սահմանազատման եւ սահմանագծման հետ որևիցե առնչություն չունի։ Դա մեր հայրենիքի այդ հատվածի հանձնումն է մեր հարևանին։ Ժողովրդի մի մասը հստակ գիտակցում է այն վտանգը, որը այդ հանձնումից հետո կախվելու է մեր պետության, մեր երկրի քաղաքացիների գլխին։ Ընդհանրապես երկու բառով ասեմ ձեզ, որ հանձնելուց հետո առաջին պաշտպանական բնագիծը երրորդ բանակային կորպուսի ամբողջովին փլուզվելու է։ Հայաստան մտնող Ռուսաստանից Վրաստանով գազամուղը որոշ հատվածներով անցնելու է Ադրբեջանի վերահսկողության ներքո։ Փակվելու է Հայաստան-Վրաստան միջպետական երկու ճանապարհներից մեկը։ Հակառակորդը վերցնելու է իշխող բարձունքներ եւ ջրային ռեսուրսներ, որով Տաուշի շրջանի ոչ միայն այն 3-4 գյուղերի մասին, ինչի մասին խոսք է գնում, այլ շատ ավելի շատ գյուղեր եւ նոյեմբերյանի շրջանի ամբողջովին կտրվելու են ջրային ռեսուրսներից, այսինքն գյուղացու կյանքը անտանելի է դառնալու։ Եվ այս ամեն ինչը ներկայացվում է խաղաղության օրակարգի սպասումով, սպասարկումով եւ երկուստեք զիջումներով։ Ադրբեջանը որևիցե բան չի զիջելու, զիջումը Հայաստանի կողմից է, հանձնումը Հայաստանի կողմից է։ Այն հաղորդումը անցագործության մասին, որը որ պատրաստվել է կոնկրետ պաստաբան Անոս Զորաբյանի եւ իմ կողմից, ինչպես նաեւ մեր ընկերների, ուղղակի մեր երկուսի ստորագրությունն է, այստեղ մասնակիցները հնարավորություն ունեն իրենց ստորագրությունը եւս դնել կոնկրետ հաղորդում հանցագործության վերաբերյալ պաստաթղթի ներքո, որը ընդհանուր պատետով հանձնվելու է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության։ Առաջամ այսքանը իրավական կտրվածքով ես հիմա խոսքը փոխանցում եմ պաստաբան Անոս Զորաբյանին, որը կներկայացնի կոնկրետ թե իրականում ինչ վտանգավոր եւ ոչ իրավական գործընթաց է սկսել վարչապետի պարտականությունը կատարող անձը։ Խնդրեմ։ Սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ։ Որպես նախաբան ուզում եմ տեղեկացնել, որ Դավալույից ցախավելը հեծած Բաբելոնյան աշտարակի այս նոր շինարարները եկան կնքեցին իրենց քաղաքացական պայմանագիրը, ջարդեցին մեր ազգային դարպասը Արցախը եւ մեծ դոր են բացել նոր ցեղասպանության համար։ Այնինչ պետք է իմանանք այս իշխանության մասին։ Հիմա ըստ էության, տեսեք, Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը բարձր ստանդարտ է սահմանել տարածքների փոփոխության հարցով։ Այսինքն, սահմանադրության մեջ ասվում է, տարածքների փոփոխության հարցերը լուծվում են միայն հանրաքվեյով։ Դա նշանակում է, որ որևէ իշխանավոր, կլինի նախագահ, վարչապետ, ազգային ժողով, չունի այդ մանդատը։ Այսինքն դելիմիտացիա, դեմարկացիա, այս գործընթացներն էլ եթե անեն նախապատրաստական, միևնույն է, իր որոշումը, տարածքային փոփոխությունը կարող է կատարել միայն հանրաքվեյով։ Հիմա ինչ է անում Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը հրապարակելով 29,800 քառակուսի կիլոմետր թիվ, փորձում է ասել, որ այդ տարածքները, որը պետք է փոխանցվեն Ադրբեջանին, դրանք Հայաստանի տարածքները չեն։ Հետևաբար դա դուրս է իբրև սահմանադրության 205 հոդվածում նշված այդ սահմանապակումից։ Հիմա այս խորամանկ հնարքով է փորձում մանիպուլացնել մեզ,
Եվ նաև բնականաբար ասում է, եթե չանեն կհարցակվեն։ Այն որ Ադրբեջանը հարցակվելու է, հարգելներիս, ես կասկած չունեմ։ Ինչ էլ անենք հարցակվելու են։ Որովհետև Ադրբեջանը, տեսնելով այս իշխանությունը, որը իրոք ամբողջությամբ անում է այն քայլերը, ինչը Թշնամի պետությանն է անհրաժեշտ, ուրիշ տարբերակ չի մնում, որովհետև ինչ խլեց, խլելու է համոզելով, ինչը չխլեց, համոզելով, խփելու է, խլելու է։ Այդ ընթացքում էլ բնականաբար մեր, այսպես ասամ, ինքնության, ինքնապաշտպանության վնասը բթացված վիճակում։ Հիմա իրավական վերլուծություններով ներկայացնեմ ձեզ։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը փորձում է հիմա միակողմանիորեն հղում անելով ԽՍՀՄ վարչական սահմաններին ասել, որ դա պետական սահման է։ Մի այսպիսի կարևոր բան կա, տեսեք, Հայաստանի Հանրապետությունը, երբ որ 91 թվականին անկախացավ, նա անկախացավ հանրաքվեյով, Ադրբեջանը անկախացել է միայն իր գերագույն խորհրդի որոշմամբ, այսինքն Ադրբեջանը հանրաքվե չի անցկացրել, եւ իրենց գերագույն խորհրդի որոշմամբ, իրենց անկախության հռչակագրի մեջ Ադրբեջանը իրեն չի համարել ԽՍՀՄ իրավահաջորդ։ Ինքը իրեն համարել է 1918-ից 20 թվականների Ադրբեջանի իրավահաջորդ։ Եվ նշել է, որ բոլշևիկները օկուպացրել են ադրբեջանական տարածքները։ Հիմա, եթե Ադրբեջանը, որ այսօր հաղթողի դիրքերից է խոսում մեզ հետ, չի ընդունում ԽՍՀՄ վարչական սահմանները, այդ դեպքում մենք ինչու ենք դա ընդունում եւ այդ սահմանները հաշվի առնելով փորձում ենք ընդառաջ գնալ իրենց։ Պարզ է, չէ՞, որ ինքը ունի գերագույն խորհրդի որոշում։ Վաղը, երբ որ այս զիջումները կարվեն, ինքը հաջորդ քայլն է անելու։ Ուրեմն հիշեցնեմ, որ 1918-20 թվականների հատվածում Ադրբեջանի փաստացի տիրապետման տակ է եղել շատ մեծ տարածքներ, այդ թվում իրենց ասած Զանգեզուրը, Սևանալիչի մի հատվածը։ Իհարկե ազգերի լիգան չի ճանաչել այդ տարածքային իրենց հավակնությունը, իրավաբանորեն դա չի ընդունվել, բայց Ադրբեջանը այդպես չի մտածում։ Նա մտածում է, փաստացի իր իշխանությունն է ունեցել, եւ հիմա բնականաբար նա դրան է գնալու։ Իհարկե մեր ցավոք մեր իշխանության թեթև ձեռքով։ Ուրեմն ԽՍՀՄ փլուզումից հետո մի կարևոր փաստ։ Երբեք այսպես կոչված անկլավների պահանջ Ադրբեջանը չի ներկայացրել։ 30 տարուց ավել միայն վեճը գնացել է Արցախի շորջ։ 44 օրյա պատերազմից հետո է միայն այդ անկլավների հարցը բարձրացվել։ Սա մեկ, սա միջազգային իրավունքում էլ, իրավունքի մասնագետներ նշում են, որ սա շատ կարևոր հանգամանք է։ Լրությամբ իր համաձայնությամբ Ադրբեջանը ընդունել է այդ տարածքների նկատմամբ Հայաստանի իշխանությունը։ Երկրորդ, ԽՍՀՄ վարչական սահմանները չեն կարող լինել պետական սահմաններ։ Տեսեք, ուրեմն սա քաղաքական կոնցեպտ է, բայց ոչ իրավական։ Եթե դա այդպես չլիներ, ուրեմն մի տեղեկություն էլ, Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև եղել է տարածքային վեճ։ Ռուսաստանի Դաղստանի այդ հատվածում։ Ուրեմն դա մոտ 15 տարի վիճելուց հետո նոր իրենք դեմարկացիա, դելիմիտացիա են արել այդ հատվածը, որը տարբերվել է ԽՍՀՄ վարչական սահմաններից։ Սա նույնպես խոսում է այն մասին, որ մեխանիկորեն վարչական սահմանը չի կարող դառնալ պետական սահման։ Երրորդ, Նիկոլ Փաշինյանը հղում է կատարում Ալմաթայի հռչակագրին, որտեղ խոսքը գնում է տարածքային ամբողջականության սկզբունքի մասին։ Տարածքային ամբողջականության սկզբունքը չի բացառում տարածքային վեճերը։ Հարգելներս, չի կարող այդպես լինել։ Ավելին, 91 թվականին այդ փաստաթուղթը ստորագրել է Հայաստանն ու Ադրբեջանը, դրանից հետո ունեցել են վեճեր։ Ուրեմն վեճը եղել Ռուսաստանի Ադրբեջանի մեջ, վեճը եղել նաև այլ երկրների միջև։ Հետևաբար այդ սկզբունքը, ուղղակի սկզբունքը, այսպես դեկլարատիվ ասել, մենք ընդունում ենք այս սկզբունքը, չի լուծում տարածքային վեճերի հարցը։ Չորրորդ, Ադրբեջանը չունի Հայաստանի վրա հարձակվելու լեգիտիմ իրավունք։ Տեսեք, իհարկե այսօր Նիկոլ Փաշինյանի թեթև ձեռքով Ադրբեջանը եւ նաեւ Եվրոպական միջազգային հանրությունը այլևս այդ հատվածը համարում է ադրբեջանական։ Մենք նաեւ տեսանք, որ միջազգային դիտորդները այդ հատված հասնելու համար մեծ շրջանց էին կատարել։
իբրև Ադրբեջանի տարածքով չանցնելու համար։ Եվ դա արել էր Նիկոլ Փաշինյանը։ Իհարկե Ադրբեջանին մեծ, այսպես ասեմ, խաղաթուղթ տալով, բայց նույնիսկ այդ պայմաններում Ադրբեջանը չունի միջազգայինորեն իրավունք հարձակվելու իրավունքը պաշտպանելու համար, ենթադրյալ իրավունքը։ Իսկ մենք զորքերը այդ հատվածից չհանելու համար ունենք արնվազն երկու լեգիտիմ փաստաթուղթ։ Մեկը 1994 թվականի մայիսի 12-ի հրադադարի փաստաթուղթն է, մյուսը 2020 թվականի նոյեմբերի 9-ի զինադադարի փաստաթուղթը, որտեղ պետք է յուրաքանչյուրը մնար իր զբաղեցրած դիրքում։ Մյուս փաստարկը, սա էլ շատ կարևոր է, տեսեք, եթե Նիկոլ Փաշինյանը հիմա փորձում է մանիպուլյատիվ ձևով ասել, որ այդ անկլավ կոչվածները դրանք հայկական չեն, դրանք ադրբեջանական են և չեն մտնում Հայաստանի տարածքի մեջ, ուրեմն պետք է հիասթափեցնեմ իրենց հետևյալ ապացույցներով։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունը այդ տարածքներում իրականացրել է իշխանական լիազորություններ։ Էլ չեմ ասում, որ ասֆալտապատման աշխատանք է կատարել, կոնկրետ կադաստրի կոմիտեն իրավունքները գրանցել այդ տարածքներում։ Մենք այս հանցագործության մասին հաղորդմանը կցել ենք, ես ձեռք եմ բերել Ազատամուտ համայնքի փաստաթղթեր, որի մի հատված այսպես կոչված անկլավ է, և բնականաբար մյուս մասերում էլ կան այդպիսի փաստաթղթեր։ Նաև կա կառավարության որոշում 2005 թվականի, որտեղ այդ կառավարության որոշմամբ սահմանվել է օրինակ Ազատամուտ համայնքի վարչական սահմանները, և այսպես կոչված անկլավները նույնպես ներառվել են այդ հատվածի մեջ։ Հետևաբար, այս ամեն ինչը ամփոփելով, բնականաբար փորձում ենք մեզ հարց տալ, ինչու է հայրենի իշխանությունը նման վարկագիծ դրսևորում։ Փոխանակ հակառակը գա, մի փաստարկել ինքը մտածի, ինչպես մենք հակադրվենք մեր հայրենիքի սահմանները պաշտպանենք, մենք այսօր Ադրբեջանին թողած փորձում ենք հայրենի իշխանություններից պաշտպանել մեր հայրենիքը։ Եվ ինչ է դա առաջացնում։ Քրեական օրենսգրքի 418 հոդվածի առաջին մասը, որը հայրենիքի դավաճանությանն է վերաբերվում, ինչ է ասում, ինչ է բացատրում պետական դավաճանությունը։ Ուրեմն առաջի պայման, թշնամու կողմն անցնելը, լրտեսությունը, սրանք բոլոր առանձին հատկանիշներ են։ Օտարերկրյա պետությանը, օտարերկրյա կամ միջազգային կազմակերպությանը կամ դրա ներկայացուցիչին պետական գաղտնիք պարունակող տեղեկություն հանձնելը կամ այդ տեղեկությանը նշված անձանց ծանոթանալու համար պայման ստեղծելը կամ թշնամական գործնեություն իրականացնելու համար այլ օգնություն ցույց տալը, որը կատարվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացին ի վնաս Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, տարածքային անձեռմխելության կամ արտաքին անվտանգության, պատժվում է 15-ից 20 տարի ժամկետով կամ ցմա ազատազրկմամբ։ Հիմա մեր կարծիքով Նիկոլ Փաշինյանը և իր այս գործընթացի ներգրաված պաշտոնատար անձին թշնամական գործնություն իրականացնելու համար այլ օգնություն են ցույց տալիս Ադրբեջանին, որը վնաս է պատճառելու մեր ինքնիշխանությանը և տարածքային անձեռմխելությանը։ Հանցագործության մասին այս հաղորդմամբ մենք ներկայացնելու ենք մեր պահանջը։ Բնական է, լավ պատկերացնում ենք, որ հիմա այս հաղորդումը տալուց հետո այս շենքում զբաղված դատախազությունը ճիշտ ապելու արագ իրականացնել արդարադատության ուղված գործողություններ, դա մենք քաչ հասկանում ենք, բայց ոչինչ, թող սա այստեղ կմնա, կարձանագրվի, որովհետև ես ձեզ հավատացնում եմ, մոտ ապագայում մեր ժողովուրդ է լինելու այս պաշտոնատար անձանց դատավորը։ Եվ իրենք, այստեղ գլխավոր դատախազից սկսած, իրենք պատասխան են տալու այս փաստաթղթում տեղ գտած փաստերին անտարբեր մոտենալու։ Եթե վաղակ ասեն մենք չգիտենք, մեզ չէին ասել, հիմա չէի կարող ասել։ Եվ իրանց էլ վստահ եմ, հիմա ուշադիր հետևում են այս զարգացումներին։ Կոչ եմ անում, մի կարևոր սկզբունք հիշել, ասում եմ, եթե չգիտես ինչ անել, օրենքով ղեկավարվի, առաջնորդվի։ Հիմա եթե չեք կողմնորոշվում,
ձեր գլխավոր գերագույն հրամանատարը դավաճան է թե ոչ, օրենքով ղեկավարվեք, ամեն ինչ կբացահայտվի։ Իսկ օրենքով ղեկավարելու դեպքում դուք այլ բան չեք կարողանել, քան դավաճանության հանցակազմով հանրային հետապնդում իրականացնեք այդ անձի և նրա խմբակի նկատմամբ։ Հիմա այստեղ ստորագրելու միանալու ցանկություն հայտնող անձին կարող են միանալ, այստեղ թերթիկներով մեր գործընկերները շրջում են ձեր մեջ, այսքան հարգելի գործընկերներ։ Շնորհակալություն։ Այն գործընթացը, որ հիմա մենք սկսում ենք, սա միայն այս պահին չի, հիմա ստորագրությունները, ովքեր որ ցանկանան և համակարծիքել մեզ հետ, կարող են ստորագրություններ դնել թերթիկի վրա, որը մեր ընդհանուր փաթեթ հետ փոխանցվի դատախազություն։ Ասեմ ձեզ, որ բացված է և էլեկտրոնային տարբերակը և հանրապետության շրջաններում, ես որ ընթացում ենք սկսում ենք, բայց միաժամանակ նաև հրապարակավ մեր գաղափարակից ընկերները, մեր ավակ ընկերները կեցվածք են դրսևորել և գտել են, որ այն ինչ իրավական առումով օրվա իշխանությունները կատարում են, իրենց ինձ բառնամթերքով ասած բանյատկաներով բեսպրիձել են։ Եվ այդ ապօրինությունները, որ արվում է, այդ ապօրինությունների դեմ այո իրավական գործընթացը ևս անհրաժեշտ է։ Հասկանալի է, որ սա գործիք է, բայց այս գործիքը կարող է, եթե ոչ այսօր, ծառայել իր նպատակին։ Ես ուզում եմ, որ նաև այստեղ խոսք ասի մի անձ, որը ևս գտնում է, որ իրավական գործընթացը անհրաժեշտ է, և այնինչ հայտարարվել է բոլոր առումներով օրենքից դուրս է հայտնում նաև քրեական օրենսգրքի մի շարք հոդվածներ, այստեղ մենք առանձնացել ենք միայն 421 և 418-ը, խոսքը փոխանցում եմ Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանին։